Ուշադրություն ուղի 5 տարի լորու մարզը ղեկավարում է Արթուր Նալբանդյանը, Ֆորտունա հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայություն այսօր բացառիկ հարցազրույց է ունեցել վերջինիս հետ, մոլորակն անդրադառնում է նաև վերջին 5 տարիների բաց թողումներին ու ձեռքբերումներին, գլխավոր ժամին 20:55-ին սպասեք մեզ։ Քոն գիտեք ինչ հարցում կարող է սվել համայնքի ղեկավարը։ Շատերն են խոսում աղքատությունից, բայց քչերն են խոսում աղքատների հետ։ Փաստորեն դուք որպես Հայաստանի Հանրապետական Կուսակցության տարածքային մարմնի ղեկավար եւ որպես լոռու մարզպետ շատ հաճախ այսպես երկու քարի երկու սարի արանքում եք գտնվում։